ես այդ տղլիկը տարբերակներ կան։ Արի միասին նայենք, հա։ Ոչ մի բան մի ասեմ, ես չեմ կարա զբաղվեմ ընկերության հարցերով, չեմ կարա ես, ոչ էլ ուզում եմ զբաղվեմ։ Նարեկ, ան դու ասա, ես հիմա կարամ ինչ-որ բանով զբաղվեմ։ Ան, ես ուզում եմ նորից խոսել Անի հետ։ Աստված իմ, Նարեկ, ինչի գլխիցդ այդ միտքը դուրս չի գալիս։ Ան, հասկանում ես, յուրաքանչյուր ինֆորմացիա ինձ համար կարևոր է։ Հա, բայց Անին ի՞նչ կապ ունի։ Պապան հաճախ էր լինում Անի հետ։ Ու ի՞նչ ես ուզում դրանով ասես։ Ոչ մի բան, Ան, բայց ես մտածում եմ, կարող Անին ինչ-որ բան ասել, կամ… Մտածում ես Անին ինչ-որ բան գիտի ու չի ասում, հա։ Չգիտեմ էլ ինչ մտածեմ։ Եթեք ձեզ հարցնում են։ Լայն ես դեմ։ Լավ, ես էլ գնամ։ Նարեկ ջան, ողջույն։ Բարո ձեզ։ Բարո ձեզ, Գերգիչ։ Կարող եք նստել։ Առասի Գերգիչ ջան, ես չգիտեմ ուղղակի ում զանգեի, չգիտեմ ինչ անեի։ Ճիշտ ես արի, Նարեկ ջան։ Մեկա հենց ազատվեցի, հասա տեսնեմ ինչ է եղել, բան չհասկացա։ Որ ճիշտ ասեմ, մենք բոլորս էլ բան չենք հասկանում, ինչ է կատարվում։ Լավ, հասա տեսնեմ ինչ է եղել։ Վարդան ջան, ես տանն ես։ Բա, տանն եմ, բայց հեսա դուրս եմ գալիս, գործ կար։ Անորություն կա։ Չէ, չէ, ոչ մի բան։ Բա դու… Չէ, բան եմ մոռացել տանը, հեռախոսս էի մոռացել, հեռախոսս, ասես վերցնեմ դուրս գամ։ Վարդան ջան, հաստատ ոչ մի բան չի եղել։ Չէ, չէ, ինչ պիտի լինի, դու ոնց ես հրեշտակս։ Վարդան ջան, ես գիտեմ, որ հիմա դու շատ նեղված ես, որ ճանապարհորդության չեք գնում, բայց դու լավ գիտես իրավիճակը։ Չէ, իրավիճակը հենց էր, որ տարբերակ չկար ուղղակի, դես դրա համար հենց… Ամեն ինչ կշտկվի։ Հա։ Ես Աննայի համակարգիչը չի, մոռացելը։ Չէ, ես լրիվ ուրիշ բան եմ։ Ժպտա մի քիչ, բալուս։ Ոնց որ ուզում ես քնես, հա, ամբողջ գիշեր չես քնել։ Ուր ենք եկե, ես պապայի մոտ էի ուզում։ Սոնա, Սոնա, դու հոգնած ես, բալես, աչիկները փակվում ա, իսկ պապան շատ գործ ունի։ Չէ, չեմ քնելու։ Լավ, որ այդպես ա, նստի այստեղ ինձ սպասի, ես գնամ մի քանի գործ ունեմ, կանեմ, հետո կգամ կգնամ, լավ։ Լավ։ Դե գնա, գնա նստի։ Ես հիմա կգամ։ Առաջի անգամ է չի, որ անհասկանալի պայմաններում մարդը անետանում, բայց դե գնունին
Չէ, պետք է արագ ինչ-որ մի բան կազմակերպել։ Դու քան դեռ ուշ չիմ։ Ինչ-որ մի բան գիտես, որ տենց վախեցած ես քեզ պահում։ Ես։ Ես եթե ինչ-որ մի բան իմանայի, կանեի ամեն ինչ։ Նարեկ։ Երեկվանից մինչև այսօր հորդ մեքենան որևէ մեկը նստել է։ Չէ, ես եմ նստել։ Ասում ես պիջակը տեղում էր, հա։ Հա, ամեն ինչ տեղում էր։ Նարեկ, ես ամեն ինչ կվերահսկեմ, բոլոր հնարավոր օղակները տեղյակ կպահվեն, բայց դու հիմա պետք է տանը լինես, ես մարդ կուղարկեմ։ Երբ? Մինչև հասնես տուն, ինքը կգա։ Ամեն ինչ կարվի, մի մտածի, ամեն ինչ պետք է ծանրու թեթև անել, դու հիմա տանն ես պետք, հասկանում ես, կան բաներ, որ մեր մտքով նույնիսկ անգամ չի էլ անցնում, բայց ոսկանցյալ համար կարող են շատ օգտակար լինել։ Բայց ես ամեն ինչ ասել եմ։ Նորից եմ ասում, Նարեկ ջան, մեկը պետք է, որ ես ամեն ինչ ծանրու թեթև անի, այդպես հնարավոր չի, չի կարող այդպես լինել։ Նարեկ ջան, մենք հիմա մտածում ենք, որ 7 տարի առաջ հորդ մահափորձը, կարծես թե ոչ մի կապ չպետք ունենա այս գործի հետ։ Դե չգիտեմ, Մաղասի Գյորգիչ, չգիտեմ։ Մենք չգիտենք դեռ այդ Պարոնյանը ուր է։ Մտածում եք, որ… Չէ, Նարեկ ջան, չէ, ես ոչինչ չեմ մտածում։ Ես ամեն ինչ թողել եմ ոստիկանությանը, ես ասացի, հենց հիմա մարդ կուղարկեմ։ Իրենք իրենց գործը շատ լավ գիտեն, կգան, կնայեն, կտեսնեն։ Ախր, Նարեկ ջան, դու ուզում ես, որ ամեն ինչ միանգամից լինի, ըտեն չի լինում, ցավը տանեմ։ Ախր շատ երկար ժամանակ անցել, Աղասի Գյորգիչ, ինձ թվում է, թե սա պապան կհայտնվի։ Հասկանում եմ, Նարեկ ջան, հասկանում եմ, ամեն ինչ լավ կլինի։ Ահա որ այս ամեն ինչը, ահա որ… Ինդկաց, լավ կլինի։ Ես տուն եմ ուզում գնամ, գնա, տես կտահավոր է, այնքան ես լացել, այն ինձ լավ չեմ զգում։